Zvonce vorës qeptire që i gali si rëkhojt e vici. Qishna sa caj, jes e lem zarmanum. Këntrem papa gjan, anë hangëstanu mejr, mejr harazat khënamu amar. E kaf, sofësën e personi. Qorësura! Në rëgëqën, duk ju jerevi në kati unek, Juri Balajan kërserin, ha? Që, jes në kati une Maxin. Max Beknazarianin. Asa të gërekun beren steg. Jes në shurë që në gjana që me tesak mart u në tan rapes. Karpiq, që në tanës me që barcas nes. Juri, që ishtë kërinër, jetë du e srikarin tur sandes, jef tërsum zërë këtësakëcu në shornakit. Mi kërë piti dimanakim nërka ju qana, paron general. Jurik, tahet gënace la qajni, u e në debil tano i motic erehun bere la steh. Asa to erehun i qatsnen, jes vercinemu arran cahmu kagagaki herranam, të që vat këllini. Du jere ha qestana, dur se sehic. E. Mino pe papa, spasim. Karpiq, karcem mink. Ինչ-որ բան էինք, չէ պայմանավորվե, ու պայմաններից մեկը նա էր, որ դու թորանս պետք է վերադարձնես, ուրեմն իրականացավ առաջի պայմանը. Լավ, դե ուրեմն շտապենք երկրորդ պայմանավորվածությունը իրականացնել, Սպարտակին կանչի թողգաստեղ. Ինչ պայմանիցա խոսում ես, վաշխար ունես հոգով վաճառականը. Սուրմալուն մորացակ, պարոն գեներալ, Սուրմալուի վաճառականը. Յուրիկ, պապային ասա, թե մենք ինչ պայմանավորվածության շուրջ ենք խոսել, ու Սպարտակին ասա թողի չնի. Եսը թողեցի դու երեխատար. Չես գալիս պապայի հրաժեշտ տաս։ Ժակ, ուզում ես անպայման նեղացած գնա։ Եվ որ դու չգաս, ես շատ-շատ կնեղանամ քեզանից։ Դու էլ մամայի պես վատ ես վարվում ինձ հետ։ Եթե ես իմանայի, որ դու էլ ես գնալու, ես կգնեմ մամայի հետ։ Ժակ, դու ինձ նեղացնում ես։ Ակնհայտ ցույց ես տալիս, որ չես ուզում մնաս իմ հետ։ Սիմա, ես քեզ շատ եմ սիրում։ Դու պապայից ու մամայից շատ ես իմ մասին մտածում։ Բալես, Սիմային սիրո խոստովանություն հետո կարաս։ Ես հիմա շատ շտապում եմ։ Բալես, ես էլ մաման էլ քեզ շատ ենք սիրում, քո համար ենք ապրում, աղջիկս։ Պապ, դու էլ մամայի նման երեք ամսով չես գնում, չէ՞։ Չէ, ցավը տարամ, շուտ կգամ։ Կելոք կմնաս Սիմա ինչ բարկասնես, լավ, հա։ Լավ մնացեք։ Թողեց, որ մենք իրեն ճանապարհենք։ Բալես, քո պապան այդպիսին է, ինքն է որոշում ներկայացնում, մեզ էլ պարտադրում, որ ենթարկվենք։ Բա ինչ ենք գնաց։ Կարևոր գործեր ունի, Բալես։ Հիմա ինչ ենք այդքան տխուր գնաց։ Դե որովհետև գիտեր քո մտած հոգությունը իր գնալու մասին։ Քնանք։
Ճան, ախպերս, լսի քեզ ինչ եմ ասում, մարդկիցը թանում ես ես տանից գնալու բոլոր գաղափարները, հետ ույսերը տե հասցնում ես զերոյի։ Ես չեմ հասկանում, ինչքան կարելի անընդհատ նույն բանն ասել։ Այնքան միջև ուղեղդ մտնի։ Իսկ ես որպես ով պիտի մնամ ես տան մեջ։ Ոնց թե որպես ով։ Իշքան ես գիտեմ, իսկ ես հաստատ ճիշտը գիտեմ, դու իմ կինն ես, իմ երեխու մերը։ Ում դու դավաճանում ես։ Արա մի ստիպի երեխու մոտ գորգրամ, արա վրետ, արա ով է քեզ դավաճանը։ Չնայած հասնում էր, բայց ես չեմ դավաճանել քեզ։ Ինչի համար ես ես ամենը անում, որ չեմ հավատացել քեզ։ Իսկ դու քանի անգամ ես իմ նկատմամբ անվստահություն ցուցաբերել։ Հնես չան ես զանգեմ այդ մանոյին, ասեմ դռները փակեն, ու դու ընդ էլ գնալու ճամփա չունենաս։ Չի լինի նման բան, ինքը չի անի տենց բան։ Հանուն ինչի պիտի անի, որ ինձ ավելի ստորացնես, հա՞։ Շնորհակալ եմ քեզ։ Ինչ ես ցանկանում որդուս ասել, որ տանոն իրա եղբայրն է, հա՞։ Այդքան հանրահայտ Ապորենի Բալայանն ա՞ նրա եղբայրը։ Հա, հա, Յուրի Բալայան, ես այդ հաճույքը հիմա ձեզ բոլորիդ կպարգևեմ։ Սպարտա! Յուրի, ինչ ես անում։ Թորանս դուր ես գնամ, Սպարտակին կանչելու անհրաժեշտություն չի լինի։ Կարպիջ, երևի դու ինձ լավ չհասկացար, ես Սպարտակին կանչում եմ, որ դու ճշմարտությունը Սպարտակին ասես։ Յուրի, հարկավոր չի։ Այ Երջան, թող ես սրիկան վերջապես մատուցի իր մեծագույն գաղտնիկը, ինքը բոլորից լավություն առած կլինի։ Յուրիկ, ասա թող թորիս բերեն։ Սպարտա! Ջան, ինչ էր ասում։ Ինչ էր ասում։ Յուրա, դու ասել ես, որ նրանց երեխա չես տալու։ Այդպես էլ լինելու է։ Հա, պապա ջան։ Իա, Աներ ջան, ես ի՞նչ կա մեր տարածքում։ Ճիշտ է, ինքս են ես, բայց անդաստիրակ լակոտ ես։ Պապ։ Հա, Ազիզ ջան, պապան ա։ Մի հատ հելա վերև դավա երեխում։ Տղա ջան, կարպիչ ինչ-որ բան ունի քեզ ասելու։ Դու վստահ ես, Յուրա։ Մի անգամ այն։ Եսա գալիս եմ, կարպիչ։ Ի վեր ոսման։ Թող ես կդիմնամ։ Դե գնա։ Ասա լսում։ Յուրա։ Ռենա, լավ կլինի դու էլ բարձրանաս սենյակ։ Կարպիչ, կարող ես գիտես քո պես պարապեմ։ Յուրի, ասա թող թորիս բերեն, ես ժամանակ չունեմ։ Պարոն Բեկնազարյան, թորս մնալու է ինձ հետ, դու դուրս ես գալու ստեղից առանց իմ թորան։ Հլավ չեմ ճգում, իմ հետ ինչ կա պարզելու, ասա։ Շատ անհաջող ներդրում ես արել գնելով սանիկներից թեյարանը, ասեմ քեզ իմանաս։ Ես մի ժամը տանջվում էիր, որ այդ ասեիր, կարպիր։ Լավ, Յուրիկ, պարզա, բա քո խելքն ուր էր, որ թողնում էիր, որ սա գնար սանիկներիցս թեյարանն առներ։ Մի հատ ուղում անեմ, հա, քո այդ սանիկները ընդ է բանվոր մարդիկ են, այսինքն էին, որտև հիմա չկան էլի։ Շատ շնորհակալություն, կարպիչ, կարող ես գնալ։ Պետք չէր այդպես մեծ թվեր ծախսել, այդպես փոքր տարածք ունենալու համար։ Յուրիկ ջան, քո պես մարդիկ սնանկանում, աղքատանում են, այսենց դեբիլներ մեծացնելու համար։ Չէ, օրս արև ես սաղ կմորանամ, կդնեմ միան ու քո ձևերով քեզ տեսնես դավայ կանեմ։ Հարկ չկա, Սպարտակ, ինքը արդեն դավայ ա լինում։ Սա քո հաղթանակը չի, Յուրի։ Երեխին գողանալով դուք ձեզ մոտ երկար չեք պահի նրան։
Երեխեք, կյանքում միանշանակ թեյարանի կորստից բացի ավելի վատ բաներ են լինում. Համ էլ Լիլին այն ժամանակ առաջարկեց, չէ՞ գնել թեյարանը, որ գոնը իրան այն ժամանակ լսեիք, առաջարկեիք թեյարանի տիրոջը, այս նոր տիրոջից առաջ կընկնեիք. Բա սուս մնացեք ու ձեր հացը կերեք, մոռացեք այդ թեյարանի մասին։ Երեխեք, ես շատ փող ունեմ, կարանք ինչ-որ բան գնենք ու աշխատացնենք։ Անցած անգամ էլ լայսենս արեցիք, բերանս փակեցիք, դրա համար էլ այսօրին եք։ Դրանից վատ բաներ են լինում, Լիլի։ Ու հերիքա իրար ուտեք, ու հաց կերեք։ Հա, բինստի, ես գնամ ամեն խոսելիք ունեմ։ Կարող է նոր տիրոջը աշխատել լինումը, ձեր համար ի՞նչ տարբեր ձնթերով կլինի։ Նոր տիրոջը աշխատել չի լինի, ու ձեր հարցերն ու առաջարկներն է առաջ չքաշեքել։ Ոնց որ վայրենի լինեք, հետներդ նորմալ խոսալ չի լինում։ Հետո, ձեզ որ շարունակես, բոլորը կիմանան դրա մասին։ Ինչի մասին, որ Բալայանն է տերը։ Իմացար Քավուրը վերցրել է երեխուն Բալայաններից, թե չէ։ Ախորը, ես դրան պետք է սատկացնեի, երեխուն վերցնեի ձեռից, չընկներ դրա այդ կեղտոտ ճանգերի մեջ։ Բայց ավելի լավ չի զանգես Քավուրին, մի հատ իմանաս ինչն ինչոց է, թե չէ սատկացնելը մեզ համար չի, ինչ որ կապչոնի սատկացնելու են, որ իմ գլուխն էլ ազատվի դրանից։ Դուխը շատացել էր, ակլորացել է իր գիտիր, հետա Կարպիչին կոտրեց իրա, յուրիկ, ահ, ես ոնց եմ առանցի Մաքսի տուն գնում, բայց ոչ ինչ, ժամանակավորա հարևը քո կողմը թեքվել, յուրիկ, ժամանակավորա, թե կարող ես ուրախացիր։ Ախ, ես քու Բալայան ցեղը, ապորինի ես պայծելի դրանց շահին ես ծառայում, երեխուս առար նվեր տվիր աղբորդ, են դեպիլին, հերդ պիտի քեզ շնորհակալ լինի։ Ալո, Քավոր, ուզում էի իմանայի, երեխուն վերադարձրել ես այդ Բալայաններից։ Արա լավ կլիներ ընդհանրապես դու ինձ չզանգեիր, քանի դեռ ես իմ ավանդական օրնանքը չեմ շռայլել։ Պարզա, չեն տվել։ Ես ինձ մեղավոր եմ զգում, Քավոր։ Հա, բա իհարկե մեղավոր ես, արա ոնց կարելի է այդ աստիճանի դեպիլ լինել, արա այդ աստիճանի վախկոտ լինել, արա դու ոչ չես կարողացել սամիկիդ, արա իմ թոռանս պաշտպանել, դու հասկանում ես ինչ ես արել։ Քավոր, ինձ պահեց են փաստը, որ ինքը երեխու քյարին է, ու ինքը այդ մցրեց իմ աչքը, ինքը ցույց տվեց ինձ, որ ինքը ավելի շատ իրավունքներ ունի այդ երեխու հանդեպ։ Սուս էլի, արա սուս, արա մամայի գերեզման, արա քո դեպքում պետք է ասեմ մամայի գերեզման, որովհետև մարդ, մարդ, տղամարդ չի կարող քո պես դեպիլ, անպաշար ու վախկոտ լինել։ Քավոր, ինչ անեմ, ինչով օգնեմ քեզ, որ երեխուն վերադարձնենք։ Վախ, սուս էլի, արա սուս, ես թորանս կվերադարձնեմ, դա քննարկման հարշի ու ընդհանրապես թեմա չի։ Իսկ դու լավ կլինի մի հատ ուղեղը աշխատացնես ու այդ Բալայան դեպիլի քիթը կսես հատակին, վերջապես պտի տղամարդկությունը ցույց տաս մի օր, թե չէ, արա։ Քավոր, ես փեսուտ քթերից բերելու եմ ու այդ քննարկման ենթակա հարց չի հաստատ, ուղակի կներես, ես անգամ լավ չստացվեց, ոնց որ այդքան լավ բան անելուց հետո, որ դու ես մեզ արե, ես ես ինչ բերեցի գլխիդ։ Լավ, թող Բալայանները մի քիչ ուրախանան, սա երևի մահանա էր, որ ես ու դու միավորվենք ու դրանց քիթը քսենք վաբշե ասֆալտին։ Իմ բաժակն էլ է լցվել, Քավոր, ու ես հիմա պատրաստ եմ դրան սպանեմ հաստատ։ Գիտես ինձ ոնց օգնած կլինես։ Չհասկացա,
Ինչ ես այդ տղայի հետևից ընկել։ Ինչու ես մարդուն հացից ձրկում։ Չհասկացա, պապի, ես այդ բոմժին էլի պաշտպանում է։ Կրկնում եմ, նորմալ խոսիր այդ տղայի մասին։ Ես էլ եմ ասում, մի պաշտպանի դրան։ Դու այլակու ձենը չբարձրացնես հորս վրա։ Ես կարող եմ ինչ-որ բան չեմ հասկանում, բայց ինչ վատ բան կա նրանում, որ Սպարտակս թեյարանա գնել։ Դիա, ո՞նց վատ բան չկա, մամա ջան։ Չես տեսնում ո՞նց են պաշտպանում այդ բոմժին։ Բայց ասեմ, իմանաս, պապի ջան, ես թեյարանա առա ու իրանց էլ առաջարկեցի, մնացեք աշխատեք, ոնց որ աշխատում եք։ Ես մեղք ունեմ, որ իրանք պոչները խուզին թռան։ Չէ, դու ուզում ես նրանց նվաստացնել։ Չէ, հորս արև մենք իրար չենք հասկանում, պապի ջան։ Չոտկի չենք հասկանում, այդ վատ է։ Դու ես որ երրորդ անգամ ես դրանց պաշտպանում ինձ գցում, հա՞։ Հասկացի, ես չեմ ուզում քո միջից մարդկային հատկանիշները վերանան։ Մնա այ տղա, բարձացե տերեխու մոտ։ Ռենա, դու էլեն մեկի մոտ գնա, ես ու պապան խոսելու բան ունենք։ Այդ ծրում են, մամա ջան։ Կլի պապա ջան, մեզ էլ այդ խոսակցությանը մասնակից դարձնեք, որովհետև իմ մեջ մութ բաներ կա, էլի, այս ջեպկիրը որ եկել էր, որ ասում էր բա ունեմ ասելու, շտոտը չասեց, չէ, ճիշտ եմ ճոգե, չէ։ Հա, իսկապես, Կարպիչը ինչ էր ուզում ասել Սպարտակին։ Ռենա, փոխանակ դու Սպարտակից հաստես, նրա ասացն ես կրկնում։ Եթե կարծում եք, որ Կարպիչն ուրիշ բանի համար էր եկել, ինչ-որ ուրիշ բան էր ուզում ասել, ու լրեց դա չասեց, կարող եք գնալ, գտնել ու հարցնել։ Վերջի վերջո մենք պետք է գոհ լինենք, որ նա մեր փոքրիկ Յուրիին չկարողացավ տանել։ Այ քնիկ, դու էլ երեխի կրիվ էիր տալի, բա ինչի՞ մի մոտը չես։ Բնականաբար պապան երեխու համար էր եկել, բայց ինչ էր ուզում Սպարտակին ասել։ Երևի այն, որ տանում Բալայանը, մամային եմ խղճում, ոնց ա կարոտելու երեխուն, ինչի չեմ գնում, որովհետև սպոն չի թողնում, թե ես չեմ ցանկանում։ Մամատ լրիվ գժվել ա։ Ջանը, ո՞ր է երեխան ցավոտ տան։ Հա, միշիս մոտ ա, այգու մեզ թողել։ Իմի ջայլած ասեմ, որ միշիս ուշ չգնում ա երեխում համար, իսկ երեխը հոպարի համար պրոստը գժվում ա, նենց որ այդ ամենչը դու հաշվի ա ցավտանը, ու խնդրում եմ, միշիս հանդեպ քո վերաբերմունքը փոխի, հա ջանը։ Երեխեն Բալայանների մոտ ա։ Դու ես թողել, ազիս։ Հլա սա մտքիդ ինչ կա ցավտանը, մասա։ Ո՞վ ա բերելու երեխուն տուն։ Էմիլիս, հասկացա, հասկացա, ցավը տանում, երեխին ասելա, որ ինքը բերի, խնդրելա քեզ, դու էլ չես ուզեցել խաթերը կոտրել, համաձայնվել ես, ցավը տանը։ Տոր աստվածն էլ վերևից իջներ ներքև, ես իմ երեխուն Բալայան Յուրիկենց տուն տանող չէի, էլ չեմ ասում, որ այդ դավաճան աղջկա ընդհանրապես չէի վստահի։ Իրանց հայաթուն ինձ տեսավ, մի ինձ փախավ մտավ տուն, ոնց որ իրա 20 քանի տարվա հերը ոչ թե ես եմ, այլ Յուրիկը։ Էս ինչեր ես խոսում, մի հատ կասես ինչ ա եղել ու ուր ա իմ թոռը։ Այ մարդ, ես երեխուն տարել էի այն դեպիլ տանոյի մոտ։ Է, էդի գիտեմ արդեն, արդեն ասել ես, հետո։ Դե, բանա, գնացի, որ երեխուն վերցնեն, իմ դեպիլ սանիկի մոտից, որին ոչ բարով երեխուս քավոր դարձրի։ Բալայաներ դրա համար դարձրիր։ Դենք! Ինչ, կարող ա գիտես այդքան ուղեղս չի մտնում։ Մի խոսքով, այն ապորինի դեպիլ Բալայանը երեխուն տվելա օրինական դեպիլ Բալայանին, փեսուտ։ Ինչ խառնաշփոթ պատմություն ես պատմում, ես չեմ հասկանում, այդ նորմալ պատի հասկանամ, ի՞նչ ա եղել։ Աջու ջան, ի՞նչ կա չհասկանալու, այս ապորինի դեպիլ Բալայանը սանիկներից են մյուսների հետ, որ թեյարան էր աշխատացնում, այդ պես էտ գնել ա, հետո որ գնացել ա թեյարան, տեսել ա, որ դեպիլ տանոյի ձեռքին ա երեխեն, վերցրել ա ու տարել ա։ Տարել ա։ Հա, տարել ա, գնացին, հետ երկուսով կանգնեցին դիմացս, տանոն ու ֆրիկը, զարմացած նայում էին ինձ, ասում էին, քա որ պես է տեկավ, երեխում տարավ։ Հապա դու,
դու ինչ արեցիր, ինչի չգնացիր երեխուն բերեիր։ Աղջիկան նոր չասեցի, գնացել էի իր աստուն աղջիկըտ ինձ տեսավ, գցեց դրանց երախն ու փախավ ինքը։ Ես չեմ հասկանում, եթե դու եղել ես Բալայանների տանը, ինչի երեխուն հետը չես բերել, ինչի ես առանց երեխու վերադարձել։ Չտվեցին։ Իսկ դու չնայեր իրանց տալ չտալուն, լսնեի ու բերեի, ոնց որ նախորդ անգամ։ Ոչինչ, ես իմ երեխուն կվերադարձնեմ դեռ։ Երազանքներով մի ապրի, նրանք քեզ էլ երեխա չեն տա, այն էլ եսի մինչեր, որ են ժամանակ տվեցին։ Ես իմ երեխուն կվերադարձնեմ, ու դու կտեսնես, կտա, թե չեն տա։ Ինչ երեխուն տարար տնից, ինչի հանեցին երեխուն տնից, ինչի տարար են ոչ բարով զանիկներիդ մոտ, հը, որ ես ես ամբեր շամպես մնամ ես տանում են մենակ։ Առանց երեխա, առանց դորներ, երկուսից էլ զրկվեցի։ Ուր ես գնում։ Մենակ մացս էր, որից կարող անում էր կտրեր ես դարը կյանքից։ Հիվա ես ինչ անը։ Զանգում, բայց չի պատասխանում։ Երևի սպաղված է անջատել է հեռախոսը։ Սիմա, մաման ոչ մի անգամ հեռախոսը չի անջատում։ Երևի նկարահանման է, գիտես դրա համար է, պարտադրել են, որ անջատի։ Բայց ինքը ձայնն է միայն իջեցնում, չի անջատում հեռախոսը։ Ալո։ Էմիլի ջան, խոսեցիր Սպարտակի հետ։ Եթե դա կարելի է խոսել ասել, ուրեմն խոսեցի։ Ասաց, որ նախչիկն իր ընկերուհին չի։ Ինքը չի ջանում ինձ բացատրություններ տալ։ Թողնում է իմ հասկանալուն։ Իսկ ես իրապահվածքից ու խոսքերից ոչ մի բան չեմ հասկանում, մանա։ Մենակ վայրենու պես գոռում գոչում ա, որ ոչ ես, ոչ երեխան ստանից դուրս չեն գալու։ Դրանից ավել ապացույց ես ուզում, որ քեզ սիրում ա, Էմիլի ջան։ Ինքը մենակ երեխու դարձնա։ Այդպես չի, ու դա հասկանալու համար շատ խելք պետք չի։ Դա արդեն էլ կարևոր չի, մանո, ես ուղղակի չեմ կարող իր հետ ապրել իմ տեսածից հետո։ Կարող ես, դու նրան սիրում ես, ու ձեր սերը, չնայած ես ամեն դժվարություններին, ամեն դեպքում ձեզ միավորել է։ Չնկճուես, բան չկա, Կարպիչ, դու խելացի վարվեցիր, Յուրիկի քայլից էլ վախենալ պետք չի։ Պահի տակ իրան համարձակ տեղ ու տեղ դրեց, իսկ եթե իմ վերջին խաղաքարտն էլ դնեի սեղանին, ու մի լավ բաբաթին կռիվ գցեի Բալայանների մեջ, հաստատ թոռանս էլի չէի ստանալու, արդյունքում վերջին խաղաքարտս անտեղի բացելու էի, էլի առանց թորան էի տուն գալու։ Չէ, ճիշտ վարվեցի ես, պետք չի խուճապի մեջ ընկնել, Զավենի ու Տանոյի պես օգնողներ ունեմ։ Պետք չի երբեք աչպակել թշնամուտ արածների վրա, ակահարված չստանալով իրան թվում է, որ դու թույլ ես, դեբիլ ես, ու ինքը կարող է շարունակել քայլել վրայովդ, ոնց որ իմ դեպքում եղավ։ Քանի անգամ եմ ինձ խոստացել դրան վնաս տալ, բայց միակ վնասը չեն ջթալ անելն էր, ինչը քիչ էր, ոչ մի բան էր իրա նման անասունի համար։ Կտրոր եմ քեզ, Բալայան, եթե թեկուզ դրա համար քավորի օգնությանը ստիպված լինեմ դիմել։ Հանգստացար։ Թող քեզ չթվա, թե ես իմ տեսածը մոռացա։
կամ էլ համակերպվեցի ես տանը անորմալ կարգավիճակով ապրելու մտքին։ Որպես քննած է, թե չէ մեր երկու բան կասերին փոխարեն։ Ես էլ եմ քննում, այնպես որ դուրս արի ու գնա մտածի։ Հավատացրու քեզ, որ իմ գնալը երկուսիս համար էլ անհրաժեշտություն է։ Ոնց որ էլ չես հանգստացա, կատաղած ես։ Դժվար էլ թե այս կատաղությունն անցնի։ Հանդում է։ Զզվում եմ։ Ինձնից։ Քեզնից, քո սիրո խոստովանություններից, իմ սիրուց։ Շատ այժանացել են ամեն ինչ, ինչ ժամանակին մեր սերներ համարվում։ Ինչ ես անում։ Այդ անցյալով չխոսաս մեր սիրո մասին, այդ մեկ։ Երկրորդն էլ զզվել մզվել են պահի ուրիշի համար, հա՞։ Ինչ էր պապան եկել։ Յանի չտեսար ինչ էր եկել, եկել էր երեխուն տաներ։ Այդ դեպքում քեզնից ինչ էր ուզում, ինչ էին քեզ կանչում։ Բա չի մանայի, իմ համար է մութ մնաց ճասին։ Բայց դու ապրես, որդ ներկայությամբ քեզ շատ լավ պահիր։ Կարող ես դուրս գալ։ Յանի խի։ Որ պարկեմ, ասեմ, որ վերջին անգամ եմ ես տանը քնում։ Ուայ, հորս արև, արա հանի հետ ես։ Ես կգնամ, ու հետո դատարանով կստանամ երեխուն։ Հեռում գնացիր, հա, ոնց որ դատարան, մատարան, արա, էլի նույն բանն ասեմ։ Այդ երազանքներից էդ հրաժարվի, ու վապշե էդ նույն էդ նախադասությունը արդեն տեսա ասե, ցնդա արդեն։ Ինչի ես քեզ լավ տարբերակ եմ առաջարկում, որ ընդունելով մեկ ընդմիշտ կազատվես ինձնից։ Ու դու ինչի ես էստեղ, ինչի սիրելի իդ մոտ չես։ Դե, արա, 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 նես չի, որ հասցեները շփոտել եմ, ես ընդեղ եմ, որտեղ որ ուզում եմ, ու ստենդել սիրուհիներ չունեմ։ Դու աննորմալ ես, բա, դու ուզում ես ինձ էլ քեզ պես դարձնես, ուզում ես տեսնեմ քեզ ուրիշ հետ ու նորմալ ընդունեմ։ Արա, մի ոնց սրան ասեմ, որ չեմ կարում իրեն դավաճանեմ, շատ եմ ուզում, բայց մենակ ինքնը գլխում ես ու սրտում ես, ուզում եմ իրեն ասեմ, բայց ինքը արժանի չի, թո տանջվի մի քիչ։ Ինչ ես անում։ Հանվում եմ լիժակշեմ։ Սատան, հանվում եմ պարկեմ քնեմ, կարողա մոռացել ես, ես իմ սենյակն էլ ա, ու ասեմ ավելին, ես աչ կողմն եմ քնելու, դու ձախ։ Իմ ներկայությունը ժամանակին քեզ տհաճեր, տեղափոխվել էիր ուրիշ սենյակ։ Հմել ուզում ես թե քնեմ, պրոբլեմ կա։ Գնա, որ ես պարկեմ։ Մի հատ հանվի, ակուրատնի, պարկի հանգիստ քնի կամար։ Չէ, սպո, դուրս արի, քո ցինիկ դեմքը տեսնում եմ, քո դավաճանությունն ու սիրուհուտ եմ հիշում, ու սկսում եմ ինձ չհարգել, որ դեռ ես տանն եմ։ Արա, արա, մարդը չկարա կանչեմ ցույց տամ, արա, Եծիստվինի էկզեմպլյար, արա, խիստ նորից նույն բանը խոսում։ Ամեն ինչ կներեմ, բայց ոչ դավաճանություն։ Էդ դուս եկավ, յանի ես քեզնից ներողություն եմ խնդրում, հա, որ քեզ կպնելու ցանկություն ունենամ, հաստատ քո թողելուն չեմ նայել։ Հիմա հանգիստ պարկի քնի, բարի գիշեր։ Բարի գիշեր ճուտես։ Հարցերը լուծվածա, են բարդ գործներ, ես տղեն, ես, արել եմ։ Ինչ ես արել։ Այ զավեն պապջան, ցավը տանեմ, ես ենքան բան եմ արել, ես կեսո չեմ դնի հիմա իմ գովքը անեմ,
Արածս գործը կատարյալ կլնի այն դեպքում, երբ որ դու քոնը ճիշտ անես։ Ինչ պետք է անեմ։ Բալայանների տան տեղը գիտես, չէ՞։ Հա։ Քեզ նստացնում եմ տաքսին, հələ մի հատ նստի։ Քեզ նստացնում եմ տաքսին, ուղարկում եմ ուղիղ Բալայանների տուն։ Զավեն պապ ջան, կարա ես ավտոյով տանեմ, բայց որ շեֆի մեքենան երևաց, նախ ծակվող ենք։ Դրա համար տաքսին ճիշտ է։ Այ մարդ, ես տաքսուց նեղվողը չեմ։ Ուղղակի որ հասա Բալայանների տուն, ինչ պիտի անեմ։ Այ Զավեն պապ ջան, հանգիստ, բոլոր հարցերը Կորյուն Վլադիմիրովիչը լուծելա։ Ոտը դնում ես Բալայանների դրանը ու 1000 հոգի թափմա գլխիդ լսելու քո ճիճվի պատմությունը։ Ինչ Զավեն ջան, քո Ողբերգիկ պատմություն Անժելի հետ կապված, ինչ կապ պատմում ես։ Բայց իրանք հարցեր պետք է տան ինձ։ Այ Զավեն պապ ջան, ինչ հարցեր։ Դու որ կարողանաս քո պատմություն սենց ճող կատաղած ձևով ներկայացնել, նրանց մոտ հարցերը ինքնաբերաբար կծնվեն։ Բայց այդ պտի ագրեսիվ ձևով անես, սենց կատաղած ձևով դա ասես, կատաղած։ Հա, բայց ինչի ագրեսիվ։ Շեֆը տա քեզ այդպես հրամայել։ Չէ, այ Զավեն պապ ջան, շեֆս ինձ վստահում է, ու այդ հարցերում ինձ ուղղություն չի տալիս։ Սաղ թողմա իմ հայացողության վրա։ Մեկ էլ ասա, քանիսին պիտի գնամ։ Այ Զավեն պապ ջան, արերքի մեջ ընկած խոսում էի, դու ինձ ճիշտ դիտողություն արեցիր։ Ինչի կատաղած։ Այլ իրականում պիտի անպայման ցնց հուզվես։ Հուզվեմ։ Հա, Զավեն ջան, ինչքան հուզված պատմես քո աղջկա պատմություն, այդքան քեզ շատ կխղճան։ Տո Բալայանների հերն էլ կանից են։ Մեկ էլ մի բան էլի, անպայման կլացես, այդ քո մոտ լավ է ստացվում։ Էնպես ես ոգևորված ասում, կարծես թե ինձ դիմակահանդես ես ուղարկում։ Հապա Զավեն ջան, դիմակահանդեսի պես բան ա լինելու։ Մենք դե լրագրողների հոգու հետ խաղանք սենց, որ մեր ուզածը անեն։ Ամեն մեկը ձեր շահի հետևից եք վազում, ոչ մեկը չի հասկանում իմ ցավը։ Մեղադրելու էլ չի, ամեն մեկը ձեր շահի հետևից եք ընկած։ Չէ Զավեն ջան, բացի շեֆիցս, շեֆս ամեն առաջինը մտածում է ուրիշների մասին, հետո նոր վերջում իրա։ Հետո որ ասում եմ, ասում եք չէ։ Բայց ձեր առանձն ինչ էր, չեմ հասկանում։ Էդ ինչ էր, արա, ամեն մեկը մի հատ պրոստին կապել էիք վրներդ, ղազիկի պես տանում էիք, ընդդեմ բաժակ էիք դնում, ընդդեմ մի հատ չեմ անում ինչ էիք դնում։ Խավոր ընենցա, որ մենք չենք դժգոհում մեր առածից, ոչ էլ ամաչում ենք։ Այ այտենց է կանով, որ Սպարտակը ձեր գլխին ինչ ուզում է, այն էլ բերում է, ոնց ուզում է ձեր իրաճամփից հեռացնում է։ Էլ չի կարա։ Ինչի՞։ Էդ ինչ եք մտածել, որ չի կարա։ Խավոր ջան, ոչ մենք ինչ-որ բան ենք մտածել, ոչ էլ պատրաստվում ենք մտածենք։ Իրա ուզածը թե է, ներ, ստացավ։ Թո իրան լավը զգա, էլի։ Լավ, շո, ինչ եղե եղել է արդեն, թե է անմել իրա մկասեի։ Հիմա ինչ եք անում, այդ քարը պեշտերիցը թապում եք ու մարդավարի հասնում եք գործի, տղամարդու գործը, այստեղ է, փողի աղբյուրը, այստեղ է։ Բայց Քավոր, ինչքանով վստահ լինենք, որ կարող եմ մի օր մեզ չես կանչելու ու չես ասելու, որ գնացեք, էլ մեր մոտ չեք աշխատում։ Հլե Շիպկիզնյակին ինչ էր ասում ինձ, արա։ Արա, այն Լիլիկն էլ ափսոս քեզ, որ այն ժամանակ ես ստիպված էի ու ձեզ տեղափոխեցի մի ընենց աշխատանքի, որտեղ պատասխանատուն մենակ ես եմ։ Ես ինչ անեմ, որ դուք ձեր պոզերը տնգեցիք ու փախաք աշխատանքից։ Քավոր, այն ժամանակ դու մեզ Բալայանի ուզելով, չէ՞, հեռացրեցիր։ Դե հա, դեմ էր տվել պատին ու ես էլ ստիպված գնացի այդ քայլին։ Բայց հիմա խոստանում եմ, էլ նման բան չի լինելու, հաստատ։ Ես սաղ դռները ձեր առաջ բացում եմ, արեք ինչ կարող եք, աշխատեք ոնց ուզում եք, Պոլնի պրախոդ եմ տալիս։ Դը
թափտովեք միած ձեզ նորմալ։ Ինչ արա, ինչ եք այդպես դայում, չեմ հասկանում։ Հիմա չսկսեք նորից այն ձեր ղզիկական պատմությունները։ Քավոր ջան, մի քիչ մտածենք, վաղը պատասխան կտանք։ Հա, տղամարդու խոսքա պետք ինձ։ Քավոր ջան, ես քեզ խոսք եմ տալիս, այդ տղամարդու խոսքը մենք քեզ կտանք, բայց վաղը կմտածենք ու քեզ կպատասխանենք։ Տղեկ, դուք առաջացեք, ես ու Քավորը հետո կմիանանք ձեզ։ Արա, տես չի կարելի, պապայի գերեզման։ Ոնց որ ձեր իրեքի պորտն էլ նույն տեղում կտրածել են։ Եկա մարդ եք, արա։ Տղեկ, ես ուզում եմ Քավորից ներողություն խնդրեմ։ Ինչի՞ եմ արա, բալա։ Դե ես քո առաջ մեղավոր եմ ինձ գում թորանդ պահով։ Հա։ Անաշի որ մեղավոր չես։ Լավ էլ մեղավոր ես ու մի խոսքով մանավանդ որ գիտես թե ես ինչքան եմ իմ Մաքսին սիրում։ Բայց ես Յուրիկը չեմ, որ լաս լինելով դես դեն մանգամ մեկա, ես իմ թորանը կվերադարձնեմ։ Այսօրա վաղնա, բայց կվերադարձնեմ։ Քավոր, ես միշտ ասել եմ ու չեմ արել, բայց այս անգամ փեսուտ նման կանեմ։ Չեմ ասի, բայց անելու եմ։ Ունենց հարված եմ հասցնելու իրան, որ տարիներով շշմած մնա։ Հա, բա։ Արա, Քավորը լավ էլ գիտի, որ տանում Բալայանը տրամադրում է իր աղբոր դեմ։ Շախի է գցում, որ տա սպանի։ Բայց հիշում ես, մի ժամանակ մենք էլ էինք տենց ուզում անենք, ուղղակի որ տանոն Բալայանը այդ փաստը մեզ կանգնեցրեց։ Հա, բայց դու ճիշտ ես ասում, Քավորը ինչ որ միտեղ մեզ հետ մաքուր չի, տանոյի հետ։ Закончит операцию и ответит на ваши вопросы. Она спит или в коме? Спит. Мы ей сделали обезболивающее. Мне сказали, что у нее поврежден позвоночник. Да, это так. И пока она должна лежать неподвижно.